Պարոն Քոչարյան, ըստ էության ստացվում է, որ Facebook-յան իրականությունը իրական կյանքից կտրվեց, հա, որ փուլում դա եղավ ձեր գնահատմամբ եւ ինչու այն իրականությունը, որը կա Facebook-ում, չկա փողոցում։ Իսկով ասում եմ, Facebook-յան իրականությունը կտրվել է դատերով մարդկանց քանակից, ես կարող եմ ասել, որ Fake-երի ֆաբրիկայի աշխատանքը բավականին արդյունավետ է, այսպես ասեմ, եւ ժողովուրդը շարունակում է ապրել այն հնարավոր իրականության մեջ, որի մեջ տեղավորել են 45 օր շարունակ, հա։ Ես համոզված եմ, որ եթե վաղը Արսուն Հովհաննիսյանը կանգնի ասի, որ Շուշին ազատագրված է, հա, ազգի մեծամասնությունը կհավատա դրան, որովհետև 45 օր ժողովրդի մոտ ստեղծելով կեղծ պատրանքներ, բթացրել են զգոնությունը, բթացրել են պատասխանատվության զգացումը եւ բթացրել են հայրենիքի համար մարդ ընչելու եւ զովելու այդ զգացմունքը եւ հիմա մենք տեսնում ենք այն իրականությունը, որ Արցախը համարյա թե տրված է, հա, որ Վարդենիսի Սիսիանի ջերմուկի բնակիչները անմիջական վտանգի տակ են արդեն գտնվում եւ ինչ ենք մենք տեսնում, որ ազգը ինչ որ այլ գաղափարներով է ապրում եւ շատ ցավալի է։ Պարոն Քոչարյան, ինչու սփյուռքը այս ամենը այս պահին չի գիտակցում գոնե մեծամասամբ եւ այդ fake-երից բացի նաեւ կան մարդիկ, ովքեր էլի, հա, դեռևս իրավիճակին, այսպես ասած, չեն տիրապետում։ Նայեք, մարդիկ ստեղծել են իրենց համար իրականություն, որի մեջ իրենց հարմար է ապրել։ Եվ ես նկատում եմ, որ օրինակ այս 2-3 օրը, երբ նույն ռուս ռազմական լրագրողները գնահատում են Նիկոլ Փաշինյանի կառավարության գործած սխալները, նրանք ինչ են անում, նրանք դրատեղը հարցակվում են այդ մարդկանց վրա կամ դուրս են գալիս իրենց ֆրենդերից, այսինքն իրենք չեն ուզում հասկանան այդ պատրանքը, հա, իրենց հարմար է այսպես, իրենց հարմար է, որ ավելի լավ է Էրդողանը գա Հայաստանին տիրի, քան նախկինները վերադառնան իշխանության, իրենց մեջ այդ մատրիցան դրել են, իրենք իրենց դրա մեջ խախանդ ապրում են։ Ես ձեզ ուրիշ բան կասեմ, եթե այսպես շարունակվի, սփյուռ գաղափարը արդեն գոյություն չունենա, որովհետև Ռուսաստանի հայերը, որ 30 տարի առավելության զգացմով հաղթանակած լինելով շփվել են ադրբեջանցների հետ, որոնք ոչ պակաս են այնտեղ, հիմա գլուխը կախել են, կողքը վանցնել են, որովհետև մենք կորցրել ենք մեր հաղթանակը, մենք կորցրել ենք մեր Շուշին, մենք կորցրել ենք մեր առավելությունը այս տարածաշրջանը, մենք դարձել ենք մի երկիր, որը չգիտի ինչ անի եւ որը ուրախանում է, որ ավելի շատ բան չի կորցրել, քան կորցրել է, հա, այսինքն մենք 7 շրջան ազատագրած այդ ազգը, մենք հիմա ուրախանում ենք, որ մենք չէ, որոշ մարդիկ ուրախանում են նրանը, որ Շուշիի, Հադրութի հետ կարող են կորցնել եւ Ստեփանակերտը, այսինքն մենք ապրում ենք մի աբսուրդ, վերադառնալով ձեր առաջին հարցին, իրականության մեջ, Facebook-ան իրականության մեջ, որը իր արդյունքները տալիս է։ Այնուհետև ինչ է լինելը, շատ ավելի վատ բաներ են լինելը, որովհետև այն մարդիկ, որոնք հիմա մտածում են, որ վերջ, չէ, դա վերջի սկիզբն է, եւ շատ դժվար կլինի բացատրել Վարդենիսից մինչեւ Մեղրի ապրող բնակիչներին, ոնց եղավ, որ խորը թիկունքից իրանք դարձան էլի սահմանամերձ ժողովուրդ։ Եվ ավելին ասեմ, Ասկերանի Մարտակերտի հայը հիմա ավելի պաշտպանված է Ռուսաստանի կողմից, քան Վարդենիսի հայը պաշտպանված է Հայաստանի Հանրապետության կողմից, որը չպաշտպանեց Արցախը։ Պարոն Քոչարյան, հիմա եւս մեկ տենդենց է նկատվում, հա, փորձում են ցույց տալ, որ ժողովուրդը դեմ է ռուսական, այսպես ասած, ձորքերի ներկայությանը Արցախում, եւ նաեւ Իմխայլը իր հարցադրումներով, այսպես ասած, փորձում է ժողովրդին եւ Ռուսաստանին, հա, իրար դեմ լարել։ Այս տենդենցի մասին ինչ կարծիք ունեք։ Այսպես ասեմ, Ռուսաստանի մուտքը խաղաղապանները արդեն մենք լսել ենք օֆիցիալ դեմքերից եւ Լավրովից եւ Փաշինյանից, անընդհատ խոչընդոտվել է, հետաձգվել է, եւ 5 շրջան տալու փոխարեն մենք այսօր տալիս ենք 9 շրջան։ Եվ հիմա մեզ ներկայացնում են, որ Ռուսաստանի մուտքը Արցախ եղել է փրկություն, որովհետև հակառակ դեպքում Ստեփանակերտ, Ասկերան, Մարտակերտ, Մարտունի շրջափակման մեջ են ընկնելու, եւ մենք կորցնելու ենք կամ ճիշտ ասած վտանգի տակ ենք դնելու եւս 25,000 հայ զինվորի, այսինքն գլոբալ առումով Ռուսաստանը այսպես թե այնպես փրկեց Արցախի մնացորդը, չնայած կարելի է շատ ավելի լավ պայմաններով դա ավելի առաջանել եւ այսպես ասենք, պատերազմի սկզբից արդեն հասկանալով ինչ է կատարում, կարելի է նախատեսել, որ կարող է լինել շատ ավելի մեծ կորուստներ եւ սահմանափակել հնարավորություն այդ կորուստների։ Ցավոք սրտի դա չարվեց,
Եվ հիմա մենք բոլորս ամբողջնում ենք այն, ինչ ամբողջնում ենք։ Արցախ ըստ էության այլևս փրկել կհաջողի, թե հիմա խոսքը այլևս Հայաստանը փրկելու օրակարգի մասին։ Ես ասեմ, բայց Արցախը ես չեմ պատկերացնում, երբ կհայտնվի Հայաստանի կազմը։ Արցախի անվտանգության երաշխավորը այսուհետ Ռուսաստանի Դաշնությունն է, եւ վերջ։